Բարև ձեզ, հարգելի այրեդակիցներ, հարգելի շիրակցիներ, հարգելի Իմ կոչումների մեջ իհարկե ամենամեծ կոչումը շիրակցի եւ գյումրեցի լինելն է, շիրակյան արմատներ ունենալն է։ Ես ուզում եմ նշել, որ արդեն ավարտին է մոտենում այս կարոզարշավը եւ մենք կարող ենք արդեն ամփոփումներ եւ եզրահանգումներ անել եւ թվարկել հետեւյալը։ Առաջինը, այս ընտանուր կարոզարշավը ցույց տվեց պայքար ասելիքի եւ դրա բացակայության միջեւ։ Այսինքն, Հայաստան Դաշինքը հանդես է գալիս կոնկրետ ասելիքով, կոնկրետ ծրագրերով, իսկ մյուս կողմում մենք տեսնում ենք միայն ճղճղան պոպուլիզմ, գորգռոց, որը քաղաքականության հետ որևիցե կապ չունի։ Գորգռալը դեռևս քաղաքականությամբ զբաղվել չէ։ Քաղաքականությունը նաև կառավարման հմտություն է, որից այդ իշխանությունները լիովին զուրկ են։ Երկրորդը, մենք առաջարկում ենք, Հայաստան Դաշինքը առաջարկում է արժանապատիվ խաղաղություն եւ արտաքին քաղաքականության մեջ անվտանգության վեկտորի վերազինում։ Մենք առաջարկում ենք կանխատեսելի գործընկերոջ մեր կերպարի վերականգնում, իսկ դրա փոխարեն իշխանությունը, հերացող իշխանությունը շարնակում է քանդել մեր արտաքին քաղաքականության հիմքերը, եւ դրա ամենախոսուն ապացույցն է այն, որ այսօր մենք դեֆակտո ունենք պարալիզացված արտաքին գործերի նախարարություն։ Մենք չունենք արտաքին գործերի նախարար, փոխնախարարներ, եւ ինչպես կա սպայի պատիվ, այնպես էլ կա դիվանագետի պատիվ, եւ որևէ դիվանագետ չի ուզում մաս կազմել այս պետականականդ իշխանությանը եւ մաս կազմել նրանց ծրագրերին։ Երրորդը, մենք առաջարկում ենք հասարակական համերաշխություն։ Հայաստան Դաշինքը գալիս է, որպեսզի վերականգնի հասարակական համերաշխությունը։ Մենք դեմ ենք ատելությանը։ Հայը հային թշնամի չէ, մեր թշնամին հստակ է, թե որտեղ է, սահմանից այն կողմ է։ Իսկ այս իշխանությունները շարունակում են չագուճ տատանել եւ թշնամանք հրահրել մեր հասարակության մեջ։ Մենք մերժում ենք այդ ատելության խոսքը եւ հասնելու ենք հասարակական համերաշխության։ Մենք առաջարկում ենք ազգային պետական սկզբունքների վրա հենված կրթական համակարգ, այլ ոչ թե ապազգային կրթական համակարգ, որը տանելու է այլ մտածողություն ունեցող սերունդների հայտ գալուն։ Եվ ի վերջո, մենք առաջարկում ենք հայ առաքելական եկեղեցու դերի, բացառիկ դերի կարևորում, իսկ այս իշխանությունները փորձում են ծնկի բերել հոգևորականությանը, եւ դրա մասին բացահայտ չագուճ տատանելով հայտարարում են։ Իսկ իրական հայ քրիստոնյան ծնկի է գալիս հոգևորականի առաջ, այլ ոչ թե հոգևորականին ծնկի է բերում։ Եվ մենք առաջարկում ենք այժմյան պետական կարիքների վրա հենված գիտություն, գիտություն, որը սպասարկելու է հայկական պետականությանը։ Իսկ այս իշխանությունները ոչ միայն քանդում են գիտական սկզբունքները, այլև պայքարում են գիտական էլիտայի դեմ։ Այս ամբողջ օրերի ընթացքում չագուճ տատանողը, հերացող վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը խոսում է հոգևորականներին, գիտնականներին ծնկի բերելու, նրանց դեմ պայքարելու մասին։ Ուղղակի պետք է ֆիքսենք, որ հայ հոգևորականի, հայ գիտնականի կրթության մշակի դեմ պայքարել են թշնամիները եւ թուրքերը։ Դրա ապացույցն է, որ 1915-ի ապրիլի 24-ին առաջինը հավաքել եւ մահվան են ուղարկել գիտնականներին, մտավորականներին ու հոգևորականներին։ Դրանք արել են թշնամիները։ Հիմա դա նույնը անում է այս իշխանությունը։ Ուստի այս իշխանությունը այլևս այս պետության հետ որևէ կապ ունենալ չի կարող, որովհետև նրա ամեն րոպեի մնալը մեր պետականության հիմքերի քանդում է նշանակում։ Եվ նաև ուզում եմ կարճ անդրադառնալ նախկին ներկա այդպես պրիմիտիվ եւ միաբջիջ մտածողության պայմանավորված բաժանումներին։ Մենք առաջարկում ենք այլ բաժանում, պայմանական ասած, բաժանում պրոֆեսիոնալիզմի եւ տգիտության միջև, հայրենասիրության եւ ապազգայնության միջև, պետականաստեղծ մշակույթի եւ պետականաքանդ մշակույթի մեջ։ Մենք առաջարկում ենք պետականաստեղծ հավաքական մշակույթ։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ այն կեղծ քարոշչությունը, որ արվում է, թե
իրենց իշխանության չպահպանելու դեպքում վերականգնվելու են ինչ-որ հարատավոր բարքեր, դա լրատվական, քարոշչական ահաբեկչություն է, դա կապ չունի իրականության հետ, այն լավը, որ կա, մնալու է, այն արատավորը ու վատը, որ կա, երբեք այլևս ետ չի գալու, այդ թվում եւ իրենք, այլևս երբեք ետ չեն գալու իշխանության։ Վերջում դիմում եմ ձեզ, սիրելի շիրակցիներ, սիրելի գյումրեցիներ, արվեստի, արհեստի, թասիբի հայրաքաղաք, ապրիլ, հունիսի 20-ին, մենք պետք է ընտրենք թիվ 24-ը, որը խորհրդանիշն է թասիբի գիտականության, պրոֆեսիոնալիզմի, ուստի Հայաստանը հունիսի 20-ին պետք է հաղթի հակա Հայաստանին, կեցե Հայաստանը։